Պարոն Ռուբեն Մխիթարյան, դուք ասեցիք, որ Hayat Music Hall-ը պատկանում է ձեզ։ Հա, դուք, մի րոպե, դուք ձեր հարցն եք տալիս։ Այո։ Խնդրեմ, պարոն Մխիթարյանին։ Ես նման բան չեմ ասել։ Հարցը մինչև վերջ։ Համենայն դեպս Պարոն Մխիթարյան, հարցը մինչև վերջ լսենք, հետո խնդրեմ հարցը։ Լավ, գյումրեցիները գիտեն, որ ձեր եւ ձեր ավագանու անդամներից մեկի ՍՊ-ի անունով գրանցված է, վերջը ձերն է, բոլորս գիտենք։ Հայաթ անունը, Հայաթ անունը կպցրած է տվյալ օբյեկտի վրա, եւ ես ձեզ ուղիղ հարցնում եմ, արդյոք դուք պատրաստ եք, տեսեք, դուք առաջադրվել եք որպես Գյումրու համայնքի ղեկավարի թեկնածու, բայց ձեր նշած այդ music hall-ը Գյումրու համայնքապետարանի բյուջե չի վճարում աղբահանության վճար, ես պաշտոնական հարցումներ եմ արել, չի վճարում այդ թուրքերեն բառի գովազդի համար վճար։ Պատրաստվում եք ամսի 30-ից հետո որպես իրավախախտ քաղաքացի տուգանվել եւ սկսել Գյումրի համայնքի բյուջեում գումարներ վճարել, որ մեր երեխաները ցեխոտ փողոցներով չքայլեն։ Մեկ րոպե։ Եղավ։ Հայաթ Music Hall-ը ինձ չի պատկանում, դուք ստում եք, Հայաթ Music Hall-ը պատկանում է իմ ընկերներին մեկ, երկրորդը, բա դուք ինչով եք զբաղված, որ իրենք աղբահանության վարձերը չեն մուծում։ Ձեր գերատեսչությունները ինչով են, մենք տեսնում ենք դուք ինչով եք զբաղված։ Դուք կոմունալ բաժնի պետի պարտականություններն եք կատարում, նկարում TikTok-ում գցում եք։ Եթե կա խնդիր իմ ընկերների հետ կապված, տուգանեք, ինչի՞ չեք տուգանում, 3 ամիս է դուք եք ժամանակավոր պաշտոնակատարը, զբաղվեք բուն ձեր պարտականություններով, դա մեկ։ Երկրորդը, մարտի 30-ից հետո անձամբ հետևելու եմ, որ իմ բոլոր ընկերները, եթե ունեն խախտումներ, առաջինը իրենք անեն բոլոր վճարումները, որովհետև դուք վստահաբար դրանով էլ չեք կարողանալու զբաղվել։ Ռեպլիկ։ Ուրեմն վստահ եղեք, այդ տուգանելու պրոցեսը կլինի համապատասխան մարմնի կողմից։ Դուք նույնիսկ չեք տիրապետում թիմ օրենքներին, այդ գովազդի անօրինական փակցնելու համար տուգանվելու եք մարզպետարանի կողմից, ոչ թե համայնքապետարանի կողմից։ Ուրեմն հասկացեք, ուրեմն ուսումնասիրեք թիմ օրենքները, վճարեք Գյումրու համայնքապետարանի, էլի դուք մտաք ձեր ԿՎՆ-ի ոճի մեջ, սա ձեր համար, գյումրեցիները ԿՎՆ չեն նայում, գյումրեցիները ուզում են իրենց ցույցը կապել լուրջ մարդկանց հետ, ոչ թե շոումենների, եղավ։ Վերջ։ Մեկդ մյուսի գրպանը պլան եք գցում, որ իրար Շոուների ժամանակը անցել է, շոուների ժամանակը անցել է, որ իրար բռնեք։ Պարոն Մինասյան, ժամանակը անցել է, Պարոն Մինասյան, պարոն Մինասյան, անցել է։